բյուջեն, որ նախագծվել է, հարգելի գործընկերներ, անցած անգամ ես եւս ասացի, մենք հաշվի ենք առել ընդհանուր տնտեսական միջավայրը, փորձել ենք ներկայացնել խելամիտ բյուջե, որպեսզի այն ճշգրիտ արտացոլի մեր տնտեսական իրականությունը։ Բայց եթե թույլ կտաք, ես երկու խոսքով ասեմ, մենք որտեղ ենք կանգնած եւ ինչու այդպիսի բյուջե մենք ներկայացրեցինք։ Առաջինը տնտեսական զարգացումների տեսանկյունից։ Ինչ շատ են նաև հարցնում, ասում են, գիտեք, վարչապետը նաև ներկայացրել է իր ելույթում խոսքեր, որ տնտեսական իրավիճակը բավականին բարդ է եւ այլ եւ այլ։ Այդ խոսքերը ես խնդրում եմ դուք ընդունեք որպես իրողություն, բայց դա բնավ չի նշանակում, որ մենք ապագայի նկատմամբ պետք է ձևավորենք բացասական սպասումներ։ Եվ ես ուզում եմ ձեզ հետ խոսել հենց դրա մասին, որովհետեւ մենք հայտնվել ենք մի իրավիճակում, հարգելի գործընկերներ, որը որ միայն Հայաստանի Հանրապետության տնտեսությանը յուրահատուկ չի, ամբողջ աշխարհում եւ զարգացող երկրներում, մեր տարածաշրջանի երկրներում նմանատիպ իրավիճակներ դրսևորվեցին։ Ինչի մասին է խոսքը։ Վերջին երկու տարիների ընթացքում 2014-15 թվականից սկսված երկու խոշոր զարգացում եղավ։ Առաջին խոշոր զարգացումը դա Ռուսաստանի տնտեսության նկատմամբ կամ Ռուսաստանի նկատմամբ տնտեսական սանկցիաներն են, բնականաբար գիտեք, որ Ռուսաստանը մեզ հետ կարևորագույն առևտրային գործընկեր է, եւ ոչ միայն գործընկեր, բացի դրանից մենք նաեւ տրանսֆերներ ենք ստանում Ռուսաստանից, բնականաբար դա պետք է արտացոլվել այդ ցուցանիշների տրանսֆերներ, արտահանում, այդ ցուցանիշների վրա ներդրումներ պետք է արտացոլվել։ Երկրորդ խողովակը դա համաշխարհային շուկաներում հումքային ապրանքների գների նվազումներ։ Օրինակ ձեզ բերեմ, 2013 թվականին, ասին եթե պղնձի միջազգային գները մոտ $6,000 շրջանակներում են, 2015-ին արդեն իջել $5,500, մոտ 20%-անոց անկում են նկատվել, եւ մենք էլ հումք արտահանող երկիր են, գիտեք, որ մեր արտահանման շուրջ 50%-ը հանքահումքային ապրանքներն են եւ մետաղական հանածոներն են, որոնք որ մենք արտահանում ենք արտաքին շուկա, եւ նույն ծավալի ապրանք արտահանելու դեպքում մենք ավելի քիչ արտադրույթ ենք ստանում։ Այս պարագայում, հարգելի գործընկերներ, մեզ մոտ, միայն եթե թվերի լեզվով խոսենք, տրանսֆերտները երկու տարիների մեջ անընդ մեջ, ասենք 2014-15 թվականի շուրջ $700 միլիոն չափով կրճատում է եղել։ 2016 թվականի եթե արդյունքներն էլ հաշվի առնենք, շուրջ 140 միլիոն էլ մենք ունենանք այս տարի կրճատում, ակնհայտ է, որ Հայաստանում այդքան արտադրույթ չի մտել։ Հիմա ի՞նչ, որն էր խելամիտ քաղաքականությունը, որ մենք պետք է իրագործենք։ Գիտեք, տնտեսությունը օրգանիզմի նման մի բան է, երբ որ մարդ, ասենք, սառը քամիները մարդու օրգանիզմին հարվածում են, մարդը սկսում է կամաց-կամաց հյուսվել եւ ջերմում է, բայց դա միանգամից տեղի չի ունենում։ Նույն ձեւով, երբ որ հաբ ես ներարկում, միանգամից դու չես ապաքինվում։ Հիմա խոսենք թվերով։ Երբ որ 700 միլիոն կրճատում տեղի ունեցավ արտարժույթի, եթե կառավարությունը հակազդող քայլեր չլիներ, չունենար, մենք ունենայինք բացասական տնտեսական աճ։ Ինչը տեղի ունեցել երկու տարիների ընթացքում։ Հարկաբյուջետային քաղաքականությունը ստիպված եղել է հակացիկլիկ, ընդլայնողական։ Դա ինչ է նշանակում, որ մենք ավելի շատ ծախս ենք կատարել եւ դիֆիցիտ ենք տվել, եւ դիֆիցիտի հաշվին ավելի շատ գումար ենք ներարկել տնտեսություն, որպեսզի փոխհատուցենք արտաքին աշխարհից կրճատվող արտարժութային հոսքերը։ Այդ պարագայում, եթե թվերի լեզվով խոսենք, օրինակ դա հանգեցրել է 2015 թվականին 4.8% պակասուրթի, 2016 թվականին ես արդեն հնչեցրեցի, մենք ակնկալում ենք շուրջ 5.6% պակասուրթ հնա ցուցանիշ։ Իսկ եթե թվերի լեզվով խոսենք, պարտքը, դե բնականաբար, որ ավելի մեծ պակասուրթ ենք ունենում, մենք նույն չափով պետք է պարտք վերցնենք, որպեսզի ֆինանսավորվենք այդ աղբյուրները։ Մեր պարտքը 2014-15 և 16 թվականներին, եթե հաշվի առնենք, ուտակային մոտավորապես 900 միլիոնի չափով աճում է։ Դա գրեթե նույնքան է, ինչքան որ մենք կրճատում ունեցել ենք տրանսֆերտների մասը։ Այսինքն, այլ հավասար պայմաններում, հարգելի գործընկերներ, եթե հարկաբյուջետային քաղաքականությունը ընդլայնող չլիներ, մենք ունենայինք փոխարժեքի կտրուկ արժեզրկում,
մենք ունենայինք ավելի ցածր տնտեսական աճի տեմպեր։ Սա է եղել հիմնական նպատակը, որ մենք ունեցել ենք պարտքի բարձր մակարդակ։ Հիմա ապագայի մասին։ Նախ ես ամփոփեմ 2016 թվականը մենք ինչ ենք ակնկալում ծրագրվածի համեմատ։ Տնտեսական աճի ցուցանիշների տեսանկյունից մենք ակնկալում ենք շուրջ 2.4% իրական աճ։ Ну ծրագրված է եղել 2.2% տնտեսական աճ, մենք ակնկալում ենք շուրջ այդքան էլ մենք ունենանք 2016 թվականի արդյունքում։ Ինչ վերաբերում է 2017 թվականին, տնտեսական աճի ցուցանիշը մենք ծրագրել ենք 3.2%։ Ինչի, որովհետև 2 տարի անընդմեջ պակասուրթը, երբ որ ավել ենք մենք թույլ տվել, քան նախատեսված է եղել մեր բյուջեում, հիմնական ծանրությունը գցել ենք կապիտալ ծախսերի վրա։ Ծրագրային գրասենյակների միջոցով արտաքին ֆինանսավորման իրականացրող ծրագրերը դա հիմնականում կապիտալ շինարարության ծրագրեր են։ Այս տարի 2016 թվականին, երբ որ մենք խոսում ենք 300 միլիարդ շուրջ պակասուրթի մասին եւ խոսում ենք ծրագրերի իրականացման գրասենյակների միջոցով շուրջ 40 միլիարդ ավել ծախսումների մասին, քան նախատեսած էր, դրա գերակշիռ մասը կապիտալ ծախսեր են։ Եվ բնականաբար կապիտալ ծախսերի արդյունքում մենք հաջորդ տարի ավելի բարձր տնտեսական աճ կունենանք։ Այդ պարագայում ինչպիսի հարկային ցուցանիշներ ենք մենք ծրագրավորել։ Տարին մենք ծրագրում ենք, որ շուրջ կավարտենք 1 տրիլիոն 62 միլիարդից 1 տրիլիոն 72 միլիարդի հարկային ցուցանիշներ, դե բնականաբար դա ծրագրավորված ցուցանիշից, որը որ կառավարության որոշումներով որոշակի մեծացվել է, շուրջ 80 միլիարդով ավելի պակաս է։ Մենք մյուս տարի ծրագրավորում ենք 1 տրիլիոն 135 միլիարդ հարկային մուտքեր։ Ընդհանուր մուտքերը 1 տրիլիոն 210 միլիարդ։ Ծախսերի մասով այս տարի մենք ծրագրավորում ենք 1 տրիլիոն 360 միլիարդ ծախսեր։ Այն ինչ որ մենք ակնկալում ենք 2016 թվականի տարեկան արդյունքներով, դա շուրջ լինելու է 1 տրիլիոն 432-ից 1 տրիլիոն 442 միլիարդ ծախսերի ցուցանիշը։ Ես այստեղ ուզում եմ մեկ փոքր մեկնաբանություն տամ, որովհետև մամուլում հնչեցվել են նաև որոշակի ցուցանիշներ, նաև վարչապետի խոսք է մեջ բերվել։ Տեսեք, մենք երբ որ ծրագրավորում ենք 2017 թվականը, պետք է հաշվի առնենք, թե մենք ինչ փաստացի ցուցանիշներով ենք վերջացնում։ Բնականաբար ծախսերի կտրուկ կրճատումը, ասենք մի քանի անգամ կրճատումը, դա գրեթե անհնար է։ Բայց մյուս կողմից, ես ինչպես արդեն ասեցի, պարտքը քանի որ աճել է, մենք պետք է կամաց-կամաց գնանք պարտքի կոնսոլիդացման։ Ինչ է դա նշանակում, որպեսզի ապագա տարիներին մենք պարտքը դարձնենք կառավարելի եւ համահունչ։ Որովհետեւ անընդհատ պարտքը երբ որ աճում է, բնականաբար տրասպասարկման տոկոսներն էլ է եւ ծախսերն էլ են աճում, բնականաբար եթե դու չկարգաբերես քո բյուջեն, ապագայում կհանգես նրան, որ ծախսերը կարտամղեն, տոկոսային ծախսերը կարտամղեն այլ տեսակի ծախսերը։ Սա մի բան է, որը որ Թուրքիայում տեղի ունեցել 2004 թվականին։ Նույն բանն է, ինչ որ Արգենտինայում տեղի ունեցել 2000-2002 թվականներին։ Դրա համար, որպեսզի մենք այդ վատ դեպքերը չկրկնենք, մենք գնալու ենք կոնսոլիդացիայի։ Եվ պակասուրթ հնած ցուցանիշը 2017 թվականի համար ծրագրել են 2.8%։ Սպասվելիք 5.96% պակասուրթ հնած ցուցանիշի փոխարեն։ Դա շուրջ 150 միլիարդ պակասուրթ է։ 150 միլիարդ պակասուրթի ֆինանսավորման աղբյուրները հետևյալն են, հարգելի գործընկերներ։ Մենք ակնկալում ենք, որ շուրջ 70 միլիարդ պակասուրթի ֆինանսավորումը մենք կապահովենք ներքին աղբյուրների հաշվին, որից 45 միլիարդը պետական պարտատոմսեր կլինեն, մենք ունենանք նաև գանձապետական միասնական հաշվի ազատ մնացորդի օգտագործում շուտ 20 միլիարդ, և դուք նաև տեղյակ եք, որ զուտ վարկավորումով, այսինքն մենք վարկեր ենք տրամադրել, որպեսզի տնտեսվարող սուբյեկտներին տարբեր ուղակների միջոցով, ՓՄՁ, ԶԱԿ, կենտրոնական բանկի միջոցով, որպեսզի օժանդակենք, որ տնտեսությունը շուտ արագ վերականգնի։ Բնականաբար այս վարկերը հետ են վերադարձվում, և մենք ունենանք նաև զուտով հետ վերադարձ շուտ 5 միլիարդի կարգի։ Մնացած մասը, մնացած շուրջ 80 միլիարդը մենք ունենալու ենք արտաքին ֆինանսավորման հաշվին, արտաքին աղբյուրներից ենք ունենալու։
Սա է հիմնականում բյուջեի ընդհանուր շրջանակը, հարգելի գործընկերներ, եւ եւս մեկ անգամ ձեզ ուզում եմ հավաստիացնել, մենք փորձել ենք 2017 թվականի տնտեսագիտական միտք դնենք բյուջեի նախագծման մեջ։ Մի դեպ մի մասով հարկերը չափից շատ մենք չկանխատեսենք, որովհետև ամեն դեպքում չափից շատ անկանխատեսումը դա նշանակում է արհեստական տնտեսվարող սուբյեկտներից անհարկի միջամտություն և լրացուցիչ գերավճարների հաշվին հարկերի ավելացում։ Դա ճիշտ չէ, և մյուս կողմից նաև ծախսերը լինենք պահպանողական, որպեսզի կարողանանք կարգաբերենք մեր պարտքի ցուցանիշը։ Ես մի քանի ցուցանիշներ հնչեցնեմ, մենք շուրջ 6 միլիարդի կարգի սուբսիդիաներից ենք նվազեցում ունեցել, դա կապված է նրա հետ, որ մենք նոր վարձակալական պայմանագիր կկնքենք ջրի ոլորտում օպերատորի հետ, արդեն դուք տեղյակ եք, որ մենք ունենք ֆրանսիական ընկերություն, որը Երևան ջուրներ կառավարում, բնականաբար նաև նույն ձևաչափով նա կառավարի ամբողջ Հայաստանի Հանրապետությունում մնացած բոլոր ջրի սպասարկման ծառայությունները։ Դրա արդյունքում մենք ժամանակին, որ տալիս էինք, ասենք, Հայ ջրմուղին, Լոռի ջրին, մենք տալիս էինք սուբսիդիաներ, դա այդ 6 միլիարդի չափով մենք չենք ունենա։ 4 միլիարդ դրամի չափով մենք կունենանք կրճատում պետական ապարատի պահպանման մասով։ Մենք շուրջ 1-2 միլիարդ չափով գյուատեսյան ոլորտից կրճատում կունենանք, բայց այդ կրճատումը կատարվել է հիմքը դնելով նախորդ տարիների կատարված փաստացի ցուցանիշները, ընդ որում շատ կարևոր է, հարգելի գործընկերներ, մենք ուժեղացնելու ենք նաև ծրագրային բյուջետավորման գաղափարախոսությունը ապագա տարիներին։ Ինչ է դա նշանակում, դուք արդեն տեսակ առաջի ազդակը, որը որ հնչեց վարչապետի կողմից, հա, հանձնարական իջեցվեց բոլորին, այդ թվում նաև ֆինանսներին նախարարությանը, որպեսզի պուակներ, մենք սկսելու ենք պուակներից, որպեսզի հիմնավորեն թե այդ պուակները ինչպեսի ծառայություններ են մատուցում, որն է դրա փիլիսոփայությունը։ Փիլիսոփայությունը կանոնում է նրանում, որ յուրաքանչյուր գումար, երբ որ տրամադրվում է ինչ-որ ծախսող միավորի, նա պետք է արդարացված լինի և տնտեսության մեջ ստեղծի ավելացված արժեք։ Ասենք, եթե ծառայություն ես մատուցում, ենթադրենք գյուատեսական ֆերմերներին, բնականաբար այդ ծառայության արդյունքում կամ պետք է մենք ականատես լինենք, որ իր մոտ արտադրողականությունն է աճում, կամ ծառայության հաշվին նա արդյունավետություն է բարձրում, և այլ, և այլ։ Այդ մասով մենք ուժեղացնելու ենք ապագա տարիներին, բայց ծախսերի կրճատման մի մասը մենք ծրագրերի իրականացման գրասենյակների միջոցները ավելի պահպանողական կծախսենք, որոնք որ արտաքին միջոցներ են 2017 թվականին, դրա մասով մենք կունենանք նվազեցում շուրջ 35 միլիարդի կարգի։ Մնացածը ավելի փոքր գումարներ են, դուք տեղյակ եք, որ ավտոմեքենաներ կրճատվեցին, դուք տեղյակ եք, որ նաև մենք ունեցել ենք նաև տարիֆների նվազում գազի և նմանատիպ ծառայությունների, այդ մասով մենք նորից հաշվարկներ ենք կատարել, ես գիտեք ինչ կխնդրեմ, հարգելի գործընկերներ, մենք ունենալու ենք ճյուղային բյուջեների քննարկումներ ազգային ժողովում և հետագայում։ Ես ձեզ վստահեցնում եմ, մտեղ ավելի մանրամասնված, ավելի դետալացված մենք այդ հարցերին կպատասխանենք։ Գիտեմ, ես ձեզ մի բան ևս ցանկանում եմ հորդորել, հարգելի գործընկերներ, խնդրում եմ հաշվի առեք, որ սա իմ աշխատանքի 10-րդ օրն է, հնարավոր է, որ հարցեր դուք հնչեցնեք, որի որ թվային ցուցանիշները ես այս պահին չունենամ, բայց շատ ավելի լավ է, որ դա մենք վերցնենք որպես տնային աշխատանք և հետագայում մեկնաբանենք, քան մամուլի ասուլիս չունենայինք, ես ճիշտ ասած այդպես եմ կարծում։ Թուրքիայում և Արգենտինայում, եթե ուշադրությամբ նայենք, հիմնական խնդիրը նաև կանգնում էր նրանում, որ պարտքի գերաճը, որ եղել էր, հետևից տնտեսական աճ չէր բերել, բայց մեզ մոտ իրականում տնտեսական աճ մենք ունեցել ենք։ Եվ 2014 թվականին և 2015 թվականին տեղյակ եք այդ իրական աճեր ունեցել ենք, ապագայում էլ կանխատեսում ենք նաև ևս տնտեսական աճ։ Այդ պարագայում, եթե դու ունենում ես տնտեսական աճ, այդքան վտանգավոր չի, որ դու նոր պարկ ներգրավես, շատ կարևոր է, որպեսզի դու կարողանաս միջնաժամկետում կամաց-կամաց դու աճի տեմպերը ուժեղացնես, ես ևս մեկ անգամ ուզում եմ հնչեցնեմ, որ 2 տարի մենք անընդմեջ ապրել ենք արտաքին բացասական ներգործության ազդեցության տակ։ Ես 2017 թվականին անկեղծ ասած այդ արտաքին բացասական միջավայրը չեմ տեսնում, ասեմ ինչի։ Մեկը դա Ռուսաստանի տնտեսությունն է, այս տարի
Եթե թվերով խոսենք, Ռուսաստանի տնտեսությունը 2 տարի անընդմեջ, գիտեք, մինուս է եղել, բացասական տնտեսական աճ ունեցել, մինուս 3.4, այս տարի ակնկալում են շուրջ մինուս 1%, բայց մյուս տարի ակնկալում են Ռուսաստանի տնտեսությունում դրական աճ։ Ընդ որում, լավագույն ազդակը նաև փոխարժեքն է Ռուսաստանի տնտեսության համար։ Տեսել եք, որ Ռուսաստանի տնտեսության փոխարժեքը կայունացել է։ Ասեմ ավելին, մեր արտահանումը, որ 2015 թվականին կրճատվեց, Ռուսաստանում, որովհետև այնտեղ փոխարժեքի մեծ թրիշքներ էր տեղի ունենում, հա, 20% կրճատում տեղ ունեցավ 2015 թվականին, բայց այսօր արդեն 6-8 ամիսների արդյունքում 60% աճ ունենք մենք։ Դա խոսում է այն մասին, որ մենք գնում ենք դեպի դրական զարգացումներ։ Այս դրական զարգացումների պայմաններում որտեղից ենք մենք ունեցել 3.2%-ը, որովհետև Ռուսաստանում մենք հետագա ցնցումներ մենք չենք տեսնում, արտաքին միջավայրում որևիցե հետագա բացական զարգացումներ չենք տեսնում, նույն ԱՄՀ-ն կանխատեսում է, որ մյուս տարի փոքրինչ նաև հումքային ապրանքների գների աճ կլինի, մետաղական գների դա մոտավորապես 4.6% աճ է կանխատեսում։ Այս պարագայում մենք ակնկալենք, որ իրավիճակ ավելի վատացող է լինելու, ես չեմ տեսնում այդպիսի վիճակ։ Տնտեսության մեջ տեղի ունեցող կառուցվածքային տեղաշարժերի համար ընդունված դոկտրինակը տևում է առնվազն 4-5 տարի։ Մենք ինչ ենք ունեցել 2008 թվականին, մենք ունեցել ենք ճգնաժամ, այո, բայց որ ճյուղն է հիմնական ուղղորդողը եւ առաջնորդողը եղել, դա եղել է կապիտալ շինարարությունը։ Եթե թվերով խոսենք, պատկերացրեք այն ժամանակահատվածում մոտ 25% ավելացված արժեքը կապիտալ շինարարությունում, հնայի մեջ մոտ եղել է 23%, եթե հիշողությունս չի դավաճան, 933 միլիարդ դրամ է եղել ավելացված արժեքը։ Մենք այսօր ունենք 10%-ից ցածր կապիտալ շինարարություն։ Փոխայինը բնականաբար այլ ճյուղերն են աճել։ Հետվում նաև արդյունաբերությունը, եթե ուշադրությամբ նայեք արդյունաբերությունը 2008 թվականին, նույնիսկ եթե թիվը ճիշտ եմ հիշում, 14%-ի շրջանակներում է եղել, այսօր մենք մոտենում ենք արդեն 15-20%-ի շրջանակներում, սա արդեն խոսում է, որ մեր տնտեսությունում կա կառուցվածքային տեղաշարժը, դրա համար ես այդ հարցը շատ լավ հարց է, բայց չեմ կիսում, որ որևիցե բան տեղի չունեցա։ Իրականում մենք տնտեսական աճի գravitացիոն ուժը ոչ արտահանելի հատվածից, որը որ հիմնականում դրսից աշխատող փողերով է ստանվում, հա, նույնը կապիտալ շինարարությունը եւ ծառայության այն մասը, որը որ դրսից գալիս է, սպառում է կանում եւ նա աճում է, տեղափոխվել է դեպի արտահանելի հատված։ Ընդ որում, ես ձեզ ասեմ, որ 2017 թվականին էլ մենք տնտեսական աճի զգալի մասը ակնկալում ենք, որ նորից կլինի արտահանելի հատվածի հաշվին եւ ի հաշիվ նաեւ արտահանման։ Օրինակ կանխատեսում ենք արդյունաբերության 5.5%-անոց աճ 2017 թվականից, այսինքն այս տենդենսը մենք կարծում ենք, որ շարունակվելու է։ Ինչ վերաբերում է երկրորդ հարցին, գիտեք, այս իրավիճակը մենք ամեն ինչ պետք է հարաբերական համատության մեջ տեսնենք։ Իրականում նույն իրավիճակը, որ կառավարության պարտքը սկսեց աճել, դա միայն Հայաստանում չի եղել, եւ դա տնտեսագիտական խորը մեկնաբանություն ունի։ Նույնը եղել է Մոլդովայում, նույնը եղել է Վրաստանում եւ մնացած այլ երկրներում։ Նույնը նաեւ եղել է Միացյալ Նահանգներում, ի դեպ ես ձեզ ասեմ։ Եվ այս իրավիճակի պայմաններում ինչի համար այդ կառավարությունները սկսեցին պարտք վերցնել, որովհետեւ մենք 2008 թվականից, եթե վերցնենք համաշխարհային գլոբալ ցիկլերը, սովորաբար 7-ից 8 տարի ժամանակապարբերաշրջանով մենք ունենում ենք բիզնես ցիկլեր, որը որ ձեզ պետք է հայտնի լինի։ Ի միջայլոց սարգելի գործընկերներ, ես նաև ձեզ կասեմ, մենք ունենանք մեր շփումների շրջանակներում նաև սեմինարներ կամ քննարկումներ, կլոր սեղան քննարկումներ, որոնք որ այս հիմնական հարցերի շուրջ մանրակրկիտ մենք մոդելներով ցույց կտանք։ Եվ այս պայմաններում կառավարությունները, հետևում նաև Հայաստանի Հանրապետությունը, երբ որ արտաքից եկող խոսքերը կրճատվում են, իսկ մեզ մոտ հիմնականը միջև 2008 թվականը հիմնական խոսքը եղել է տրանսֆերտների միջոցով, եւ եղել է նաև հյունքային ապրանքների գների քարատրոպ աճի միջոցով։ Նույն ապրանքը մենք արտահանում ենք, եթե ուշադրին նայենք 2003-ից միջև 2008 թվականը, կուտակային հանքահումքային ոլորտի իրական աճեր շատ մեծ չի եղել, որպես տնտեսագետ եւ որպես ֆինանսիստ ես կարծում եմ ճիշտ չի, որ մենք պարտք վերցնենք եւ թոշակ եւ նպաստներ տանք։ Պետք է ավելի լավ է մենք տնտեսական աճին հիմնականում ձեռնամուխ լինենք, որպես տնտեսություն աճի, հետո դրանից հետո ադեկվատ մենք բնականաբար կբարձրացնենք թոշակները եւ նպաստները։ Ինչ վերաբերում է ձեր մյուս հարցին, կոնկրետ կապված ավտոմեքենաների եւ
Տեսեք, մենք կատարել ենք առաջի շրջանի վարժությունը, այն ինչ որ բյուջեում ներկայացված է, հա, առաջի շրջանի վարժությունը փորձել ենք պահպանողական լինել, նայելով նախորդ տարիների մեր փաստացի ծախսերը, փորձել ենք պահպանողական լինենք նաև ապարատի պահպանման ծախսերին, բայց երկրորդ ռաունդը կամ երկրորդ շրջափուլը, որ մենք պետք է իրականացնենք, որը որ կարծում եմ դուք բոլորը տակ ընկալում եք, նույն ձևով հարց հնչեց, թե արդյոք գնալու է կառավարության ապարատի կրճատման, գիտեք, եթե դու դա կատարես առանց տնային աշխատանք կատարելու, առանց կառավարության բոլոր ճյուղերի և իրենց ֆունկցիոնալ ֆունկցիաները ճիշտ գնահատելու, դա խիստ վտանգավոր է, որ դու կրճատես մի բան, որի կարիքը իրականում տնտեսությունը ունի։ Ծառայական ավտոմեքենաները, գիտեք, ծառայական ավտոմեքենաները իրականում պետք է դուրս գան, ընդհանրապես նույն ձևով ես ուրիշ հարց տամ, հա, կոմպյուտերները իրականում պետք է կրճատել, թե պետք չի, նմանատիպ նաև ինչպես այնպես ծառայական ավտոմեքենաները, դա պետք է դուրս գանք ֆունկցիաներից։ Ես իհարկե ասենք այդ կոնկրետ այդ ավտոմեքենան ինչի համար է ծառայում և ինչ ավելացված արժեք է տալի տվյալ գերատեսչության աշխատանքները արդյունավետ կազմակերպելու համար։ Հիմա որպեսզի մենք այս հարցերին պատասխանենք, պետք է գանք ամենավերևից։ Տվյալ գերատեսչությունը ինչ աշխատանք է կատարում, կամ այդ գերատեսչության տակ գտնվող որևիցե հանգույցը ինչ աշխատանք պետք է կատարի։ Ես ևս մեկ անգամ ուզում եմ ասեմ, որ վարչապետի տված հանձնարարականը հենց առաջի քայլն է, որ մենք պետք է իրականացնենք, ասենք կամ պողակներ, որոնք նմանատիպ ունեն ծառայական ավտոմեքենաներ, բայց մենք համար առաջինը մենք պետք է վստահենք, որ այդ պողակի կատարած աշխատանքը կամ իր մատուցած ծառայությունը հանրության համար ստեղծում է ավելացված արժեք, արդյունավետ է։ Հակառակ դեպքում, եթե ֆունկցիոնալ մենք տրանսյունը չենք տեսնում և կրճատվենք, բնականաբար ավտոմեքենաները պահելը անիմաստ է դառնում։ Եվ նմանատիպ, ասենք նույն կոմպյուտերները, նույն մնացած բոլոր տեսակի գույքը։ Այսինքն ասելը նաև, որ պետք է, որպեսզի սխալ կատարած չլինենք, խելամիտ պետք է հարցին մոտենանք, և դրա խելամտությունը տնային աշխատանքներ կատարելը ֆունկցիոնալ տեսանկյունից մենք ուսումնասիրենք և հասկանանք, թե այդ ֆունկցիոնալ աշխատանքը կամ այդ ֆունկցիան ինչ լրացուցիչ արժեք է ստեղծում մեր տնտեսության համար։ Ես գիտեք, ես ճիշտ ասած, որպեսզի կարողանամ մի հարցը մեկնաբանել, ես պետք է շատ մտնեմ այդ բոլոր ցուցանիշների կատարված աշխատանքների համար, դա համար թույլ տվեք այդ հարցով ձեռնապահ մնալ, բայց գլոբալ մոտենանք հարցին, հա, ինչպես մենք կարող ենք ծախսերի կատարման արդյունավետությունը բարձրացնել, դրա մի գործիքը ու լավագույն գործիքը դա գնումների համակարգն է։ Իդեպ ես կարծում եմ մենք պետք է նաև ապագայում ունենանք մեկ նմանատիպ հանդիպում, որպեսզի մեկնաբանեն գնումների ոլորտում ինչ ենք անում։ Եթե համակարգը դու ճիշտ ես դնում և ռիսկերը կառավարելի են դարձնում, այդ դեպքում դու փոքրացնում ես հավանականություն նմանատիպ դրսևորումների։ Օրինակ, երկու նիստ առաջ Դավիթ Հարությունյանը զեկուցեց մեկ համակարգի, էլեկտրոնային համակարգի տոմսերի ներդրման մասով։ Հիմա ինձ հարց տվեցին, ասին, բայց այդ ինչ գողություն է, ինչ է, դրա մեկնաբանելու փոխարեն ամենակարևոր մասը, որ մենք մտածենք, թե այդ համակարգը ինչպես է նվազեցնում այն ռիսկերը, իսկ ես կարծում եմ, որ ամբողջությամբ նվազեցնում է այդ ռիսկերը, որպեսզի այլ դրսևորումներ չլինի։ Իրականում ես ժամանակին, երբ որ կենտրոնական բանկում աշխատել եմ, ես հենց այս ոլորտում բավականին շատ վերլուծություններ ունեմ արած, դա նաև հրապարակվել է, և ամբողջ աշխարհի փորձին ինչ է ցույց տալի մեզ, զարգացող երկրներում ընտրված կա ցուցիչ, որը 60%-ն է պարտք հնա, որից բարձրը ասում են, որ դա արդեն մտնում ես դու վտանգավորության շրջանը, բայց հարց է առաջանում, կան երկրների փորձեր, որոնք որ պարտքի դեֆոլտ ունեցել են 38.5% պարտք հնացուցանիշով արտաքին, դա եղել է Ռուսաստանը 1998 թվականի օգոստոս ամսին, և եղել է Արգենտինան, որը որ պարտքի դեֆոլտ ունեցել է 114% պարտք հնացուցանիշով, ստեղից հարց է ծագում, բայց եթե տենց զարգացող երկրները տենց մեծ դիապազոն ունեն, որն է այն պարտքի մակարդակը, որը որ մեզ ավելի կոմֆորտ զոնայում կպահի։ Իրականում ես ասի 60%-ը դա ընդունված աշխարհի փորձով տենց միջին մակարդակը, բայց թեժ պարտադիր չի, որ դու 60%-ը անցնես ու ունենաս խիստ վտանգավոր իրավիճակ, որովհետև պարտքի հետ կապված կարևոր է նաև քո պարտքի կառուցվածքը,
Այսօր մեզ մոտ քաղաքի կառուցվածքի գերակշիռ մասը մենք կոնցեսիոն, այսինքն արտոնյալ պայմաններով պարտք է։ Հիմնականում երկրները պարտքի պրոբլեմներ ունենում են, երբ որ իրենց պարտքի մեծ մասը կապիտալի շուկաներում են թողարկված լինում եւ գալիս է պահ, որ իրենք պետք է իրենց պարտքային պարտավորությունները կատարեն, տեսնում են, որ իրենց եկամուտները չի երիկում, ընդ որում նաեւ շատ կարեւոր է նաեւ ներդրողների իրենց սպասումները տվյալ տնտեսությունից։ Ստեղ նաև շատ կարևոր է տնտեսական աճի ցուցանիշները։ Եթե երկիրը անընդմեջ գնում է ցածր տնտեսական աճի ցուցանիշներով կամ գրեթե զորական կամ մինուսով, այն ինչ-որ նաև Ռուսաստանում տեղի ունեցավ։ Նույնիսկ կարող է պարտքի ցածր մակարդակը ազդակ լինել արտաքին ներդրողների, որպեսզի իրենք հետ քաշեն փողերը քո թղթերից, եւ դա խնդիրներ կառաջացնի։ Այս պարագայում մենք ես չեմ կարծում, որ մենք ունենք նմանատիպ խնդիր պարտքի անկառավարելի մակարդակ ունենալու մասով, առավել եւս որ մենք ունենք այսպես ասած ֆիսկալ կանոն, դա մեր պարտքի մասին օրենքն է, որը որ ասում է 50% ավել պարտք ունենալու դեպքում դու հաջորդ տարի պետք է ծրագրավորես նախորդ 3 տարիների միջին հնային նկատմամբ 2-3%-ից ոչ ավել պակասուրտ, ինչը որ մենք արել ենք, դա կարևոր կանոն է, ինչի որ մենք հետևում ենք։ Երբ որ մենք խոսում ենք, ասում ենք ամեն ինչ շատ վատ է, պետք է այդ տերմինը ճիշտ օգտագործենք։ Ես նորից եմ ասում, ինչի համար ես այսօր իմ ելույթը սկսեցի ընդհանուր տնտեսական միջավայրը ներկայացնելու, որպեսզի մենք մի հատ հասկանանք իրականում մենք ինչ տնտեսական իրավիճակում ենք հայտնվել։ Ընդ որում, եթե ցանկանա, ես կարող եմ նաև ձեռքիս տակ ունեմ համեմատականները մեր տարածաշրջանի երկրներում։ Օրինակ Ռուսաստանը, ես արդեն նշեցի, բացասական տնտեսական աճով է գնում, ԵԱՏՄ երկրներից Բելարուսիան եւս բացասական տնտեսական աճով է գնում, մեր նման տնտեսական աճի ցուցանիշներ շուրջ ունեցել է Վրաստանը, անցած տարի ունեցել է 2.8%, մենք ավարտել ենք 3%-ի շրջանակներում, Ադրբեջանը այս տարի եւս կունենա մինուս, հիմա դնելի բացական տնտեսական աճով է գնում եւ այլ եւ այլը։ Այսինքն այս իրավիճակը հարիր է ոչ միայն Հայաստանի Հանրապետության, այլ ամբողջ տարածաշրջանի։ Դրա համար այն ինչ որ վարչապետը հնչեցրել է, դա չի նշանակում, որ մենք պետք է միանգամից պահպանողական վարկագիծ ունենանք, հենց դրանում եմ ես տեսնում մեր հաղորդակցությունը հանրության հետ, որպեսզի մենք հանրությանը ճիշտ ներկայացնենք այն քայլերի հաջորդականությունը, որը որ մեզ հնարավորություն է տալու կարգաբերել իրավիճակը։ Իսկ որն է մեր տեսանկյունից կարգաբերումը։ Ես կարծում եմ ամենակարևոր կարգաբերումը դա բյուջետային կայունության ապահովումն է։ Այն ինչ որ ես արդեն հնչեցրեցի, որովհետև ընդունված կանոն է, եթե դու գնաս խիստ էքսպանսիոն քաղաքականության եւ պարտքը քո ձեռքից դառնա ոչ կառավարելի, դրանից հետևելու է հետևանքները։ Ու ոչ մի երկիր աշխարհում այդպիսի երկիր չկա, որ ունենա պարտքի ճգնաժամ, հետևից միանգամից տնտեսական ճգնաժամ չունենա, որովհետև պարտքի ճգնաժամը միանգամից խոցում է ֆինանսական շուկաներդ, ֆինանսական շուկաները դ խոցում է միանգամից տնտեսությունդ։ Ու ակնհայտ է, որ դրանից հետո դու արդեն կունենաս իր բոլոր հետևանքները՝ փոխարժեքի արժեզրկում եւ այլ եւ այլ։ Դրա համար իմ ամենակարևոր հարցը այսօրվա դրությամբ դա հարկաբյուջետային կառավարության ապահովումն է, այն ինչ որ մենք նախագծել ենք, այն ինչ որ ես ձեզ զեկուցեցի։ Ինչ վերաբերվում է ինչպես պարտքի սանձումն է, բանդակը ճիշտ է ասում։ Գիտեք, ճիշտ պետք է հետևյալը ասեմ, էլի մենք պետք է ճիշտ հասկանանք, թե ում որ գերատեսչությունը ինչով պետք է զբաղվի։ Ես կարծում եմ ֆինանսների նախարարությունը, որպես այդպեսին, պետք է իրականացնի խելամիտ հարկաբյուջետային քաղաքականություն։ Միկրոմակարդակում որն է մեր գործը։ Միկրոմակարդակում դա երկարաժամկետ ժամանակահատվածում պետական ֆինանսների արդյունավետ կառավարումն է։ Դրա մասով ես ձեզ խոստանում եմ, մենք առանձին զեկույց կունենանք, բայց դա սկսում է ծրագրավորումից, իրականացումից, ներքին աուդիտի ինստիտուտից եւ հաշվետվությունից։ Այս 4 հանգույցներն են, որ պետք է ընդհանուր կարգաբերեք։ Դա միկրոմակարդակի խնդիր է, որը որ մենք աշխարհաբար անելու ենք։ Մակրոմակարդակում հարկաբյուջետային է, միկրոմակարդակում պետական ֆինանսների արդյունավետ կառավարումն է։ Ինչ որ ես ձեզ ասի, փողի արժեք, ընդունված նմանատիպ տերմին կա, value of money, այսինքն փողը, երբ որ ծախսում ենք մենք տնտեսության մեջ, հարկատուների համար դա պետք է հասկանալի լինի, որովհետև իրանց գրպանից է դա դուրս գալի, եւ այդ գումարը իրանք պետք է տեսալ լինի, որ ծախսում է արդյունավետ։ Դա է իմ խնդիրը։ Մնացած դաշտերը, օրինակի համար, ես ֆինանսների նախարարությունը, եթե ենք ավ մնացած դաշտերի մեջ, մենք ծախողելու ենք մեր այս մյուս կարևորագույն խնդիրը։ Դրա համար շատ կարևոր է, որ յուրաքանչյուր գերատեսչություն զբաղվի նրանով, ինչով որ ինքը ունի մանդատ։ Հարց կա այստեղ, դներեք հարց կա այստեղ։ Եթե կողքապատեսները ասեն, որ կարող է ասել, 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 որ
Այո։ Ես իհարկե 2016 թվականը նույնիսկ եմ ասում, դա կանխատեսում է, որովհետև մեզ մոտ պարքը ինչպես է գրանցվում, երբ որ դու մասնանում ես կատարում, նոր այն ինչ որ հատկացված է քեզ, նոր գրանցվում է ինքը որպես այդպիսի պարք։ Դրա համար պետք է դուրս գանք, թե մենք ինչքան ենք ծախսելու մինչև 2016 թվականի ավարտը։ Իհարկե մեր կանխատեսումներով մենք կառավարության արտաքին պարքը կարծում ենք 2016 թվականին 4.4 միլիարդ կազմի։ Պետական պարտքը, ընդհանուր արտաքին պետական պարտքը, որի մեջ ներառվում է նաև կենտրոնական բանկը, եթե չեմ սխալվում, դա 532 միլիոն դոլարի շրջանակում է կենտրոնական բանկինը, ավելացնումը նույն կլինի 4.9 միլիարդի 5 միլիարդի կարգի 2016 թվականին։ Պետական պարտքը օգոստոսի վերջին 5 միլիարդ 400 արտաքին պարտքի մասին է խոսքը։ Պետական պարտքը դրան պետք է գումարենք նաև ներքին պարտքը, դա էլ, եթե չեմ սխալվում, դոլարային մոտավորապես գնահատական է եւս միջև տարվա վերջ 934 միլիոն դոլար է կազմում։ Դետ գումարում ենք, դա շուրջ 5-8 միլիարդ, 5-9 միլիարդ կարգի է տարվա վերջին։ Երբ որ ինձ նաև նույն հարցը տվեցին, թե օլիգարխների դեմ պայքար եւ այլը, ես տեսեք, թե ինչ կասեմ, իրականում աշխարհում ճիշտ չի, որ դու նմատիպ ձևակերպում անես օլիգարխների դեմ տարվող պայքար, որովհետեւ դա հասարակության միակ ինչպես չէ, գիտեք, լինենք ազնիվ, տեսեք, օլիգարխների դեմ պայքար ամբողջ աշխարհում, իրականում մարդկությունը երբ որ ծնվել է, օլիգարխը նմանատիպ շերտը եղել է, ասենք նախնադարյան ժամանակահատվածում լավ օլիգարխը եղել է լավ մամուտ սպանողը, որին հասել է ամենամեծ այդ մասը, հա։ Հիմա մեր ժամանակ, եթե դու գնում ես, ասենք, օլիգարխների որսի ձեդ, ասած Միացյալ Նահանգներում էլ, Եվրոպայում էլ, ես ինքս եղել եմ, չասեմ ովքեր էին նստած սեղանի շուրջը, բայց իմ կոլեգաների շրջանակներում, այսինքն ֆինանսների նախարարության, կենտրոնական բանկի բարձրաշան Պաշնյանների կողքը նստած էր նաև մեկ խոշորագույն բանկի գլխավոր տնօրենը, որը որ իրականում ասում էր, գիտեք ինչ ասում էր, այն էլ եվրոպական երկրներում, ես անպայման լոբինգ եմ անելու, որպեսզի Բազել 3-րդ ստանդարտները դուք չկարողանաք անցկացնել պարլամենտում։ Հիմա տեսեք, իրականում ինչն է խնդիրը, բանով, մենք չպետք է մեր գլխի մեջ ուղի մեջ լինենք, որ օլիգարխների դեմ պետք է պայքար ունենք, մենք պետք է ստեղծենք համակարգեր, որ թույլ չտա նմանատիպ ազդեցություն ունեցող մարդիկ չարաշահեն իրենց ռեսուրսները։ Սրա ամենալավագույն տարբերակը իրականում էլեկտրոնային համակարգերն են եւ թափանցիկությունը, այն ինչ որ մենք փորձելու ենք ձեզ հետ անենք։ Մենք ինչի համար ենք ուզում ձեզ հետ թափանցիկ աշխատենք, հարգելի գործընկերներ, որպեսզի տեսանելի լինի, որպեսզի այն նմանատիպ հարցերը, երբ որ ասում ենք շատ է, քիչ է, մենք հասկանանք, դա իրականում շատ է, թե քիչ է, եւ ձեզանից ես վերցնելու եմ իրականում տնային աշխատանքներ։ Մենք ինչ է պետք անել, ինչն է հուզում հանրությանը, ձեր միջոցով ես ստանալու եմ այդ ազդակները, որը արագ պետք է գնալ կարգաբեր։ Ես ունեմ իմ օրակարգը, ինչ որ պետք է անեմ, բայց բնականաբար անսխալ մարդ չի լինում, հնարավոր է, որ դուք նաև իմ ուշադրությանը հրավիրեք ինչ որ մի ուղղության վրա, որ ես պետք է ավելի մեծ ուշադրություն դարձնեմ։ Հիմա խոսեմ նաև գումարների մասով, հա։ Ստվերը ամբողջ աշխարհում միշտ էլ բոլոր տեսակի երկրներում կան, դրա համար վիճակագրության միջազգային ստանդարտները, որոնք ոչ մի ասենք, օրինակ ազգային հաշիվների միջազգային ստանդարտներ, սովորաբար ունի մեթոդիկա, որով գնահատում է ստվեր, եւ դա գնահատում է ամբողջ աշխարհում, մի երկրում 28%, մի երկրում 30% եւ այլը։ Դա այն մասն է, որը որ հնարավոր չի հստակ չափել եւ չափելի դարձնել, բայց իրականում դա հնա է, նոր ստեղծվող արժեք է։ Դրա համար այդ տեսանկյունից ստվերը ամենտեղ կա։ Ինչ վերաբերվում է 2016 թվականի հարկերի նվազմանը, տեսեք, մենք 2016 թվականին կանխատեսել ենք 2.2% իրական աճ եւ 4% դեֆլյատոր, այսինքն անվանական աճը շուրջ 62% է լինելու, հա։ Դա հանգեցնելու էր նրան, որ մեր ՀՆ-ն պետք է լիներ անվանական 5 տրիլիոն 442 միլիարդ։ Մենք տարվա վերջին ակնկալում ենք շուրջ 5 տրիլիոն 150 միլիարդ ՀՆ-ա։ Սա նշանակում է շուրջ 292 միլիարդով, եթե ճիշտ հանեցի գումարից, 292 միլիարդով անվանական արդեն ցածր ենք ունենալու։ Հարկերը չի հավաքվում օդից, հարկերը հավաքվում է իրական անվանական ՀՆ-ից։ Եթե վերցնենք հարկեր ՀՆ-ի ցուցանիշը, ասենք 20.4, հա, որ լինում է, մենակ 58 միլիարդ գալու է տնտեսական այդ գնային ցածր ֆոնի դրսևորման արդյունքում, մենակ տանից ավելի ցածր է լինելու։ Հիմա եթե մենք
ամեն ինչ ճանանք, որ շատ բարձր հարկեր պետք է գնանք հավաքենք, իրականում գնալու են տնտեսվարողների մոտից անհարկի միջամտություն գերավճարներ հավաքեն, եւ դա շատ վտանգավոր է։ Մենք ունենք նաեւ այլ բացատրություն, թե հարկերը ինչի համար է ցածը լինելու։ Նաեւ տեղի է ունեցել կոնյուկտուրայի փոփոխություն։ Օրինակ այս տարի մենակ ներմուծումից, գիտեք, ներմուծումը շուրջ մենք ակնկալում ենք արդեն հունվար-օգոստոսով շուրջ 8% ներմուծման դրամային արտադրությամբ կրճատում կա, նվազում կա, եւ հիմնականում դա հարկունակ բազան է, որտեղից որ մենք շուրջ 17 միլիարդի պակաս հարկ ենք հավաքելու։ Էլ չեմ ասում, որ միջազգային գները երբ որ անկնում են, բնականաբար դրանից արդեն հարկման բազան նվազելու է եւ այլը։ 3.6 միլիարդ մենք կառավարության որոշումներով ունենք ԱՀ-ի հետաձգումներ, որը որ դա լավ գործիք է, կյանքը ցույց է տալի, որովհետև այդ հետաձգումով նաև ներդրում է կատարվում ապագա տնտեսական աճին եմ օգնում։ Ես դրա համար այդ գործիքի իմաստով այդքան չեմ հակադրվում որպես ֆինանսների նախարար, որովհետև վստահ եմ, որ ապագայում ես նաև տնտեսական աճով կհավաքեմ։ Հիմա այս գործոնները, որ դնում ենք իրականում, մենք կանգնում ենք արդեն 80 միլիարդի վրա։ Չհաշված մնացած փոքր ցուցիչները, որը որ ունակ ես տարվա հարկունակը բազայի մեջ, հարկ ներուսում տնտեսական աճի մեջ 24%-ի մեջ, բավականին մեծ ակնկալվում է, որ contribution մասնակցություն կունենա հանգիստը եւ այլը, որը որ շահումով խաղեր խաղատների ոլորտն է, որն էլ որ մենք հիմնականում դուք տեսակ, որ ազգային ժողով ներկայացվեց հարկային օրենսգրքի փոքր ինչ փոփոխություններով, որտեղ որ ավելացվեց նաև պետական տուրքի մասը, լիցենզավորման այդ վճարի չափը։ Գաղափարը կանոնում էր նանում, որովհետև երկու տարի անց մեջ այս ոլորտը մեծ աճեր է դրսևորում, բնականաբար եթե այնտեղ կա շահութաբերություն, դու պետք է փորձես դա հարկես։ Սա է ամբողջ իմաստը։